Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 71։ Զանգվացի ճափման միավորը նաև գրամն Մինչ է։ Մինչև հիմա մենք անցել ենք կիլոգրամը։ Օրինակ, առաջին կշեռքին դրված 4 խնձորի զանգվածը 800 գրամ է։ Երկրորդ կշեռքին դրված 5 խնձորի զանգվածը 1000 գրամ է։ 1000 գրամը 1 կիլոգրամ է։ 1000 գրամը հավասար է 1 կիլոգրամի։ Հաճախ 500 գրամն անվանում են նաև 1/2 կիլոգրամ։ Կարո՞ղ ես ասել թե ինչու։ Որովհետև 1000-ը բաժանում ենք 2-ի և ստանում 500։ Օրինակ, եթե Մայիկն ասում է, որ գնել է 1/2 կիլոգրամ ալյուր և 2.5 կիլոգրամ միս, Դա նշանակում է, որ նա գնել է 500 գրամ ալյուր եւ 2 կիլոգրամ 500 գրամ միրգ։ Բարժություն 419։ Գաթա պատրաստելու համար Սոնան գնել է 4 տուփ ալյուր։ Հաշվի՞ք թե քանի կիլոգրամ ալյուր է գնել նա, դիտենալով, որ 1 տուփ ալյուրի զանգվածը 500 գրամ է։ Դրա համար մենք պետք է բազմապատկենք 4-ը 500-ով։ Կստանանք 2000, ապա 2000-ը կբաժանենք Հազարի եւ կիմանանք թե քանի կիլոգրամ ալյուր է գնել Սոնան։ Աննան գնել է 500 գրամ գազար, Սոնան 1 կիլոգրամ, իսկ Անին 2 կիլոգրամ։ Հաշվիր թե որքան են վճարել Սոնան ու Անին, ըստ գիտենալով Lumiao, որ անան վճարել է 250 դրամ։ Մենք գիտենք, որ անան գնել է 500 գրամ գազար, իսկ 500-ը 1 կիլոգրամի կեսն է։ Հետևաբար, 1 կիլոգրամի արժեքը ըստ արձելու համար պետք է կատարենք բազմապատկման գործողություն։ 250 * 2։ Կստանանք 500։ 1 կիլոգրամ ալյուրն արժե 500 դրամ։ Այժմ եկեք իրար գումարենք Սոնայի եւ Անիի գնած գազարների քանակը։ 1 + 2 = 3։ Աղջիկները միասին գնել են 3 կիլոգրամ գազար։ 3 կիլոգրամ գազարի գինը ըստ արձելու համար պետք է բազմապատկենք 500-ով։ 3 անգամ 500 հավասար է 1500։ Դրանք ավելացնենք նաև Աննայի վճարած 250 դրամը։ 1500-ին գումարած 250։ Եվ կիմանանք, թե աղջիկները 3-ը միասին որքան դրամ են վճարել գազարի համար։ Պատասխան 420։ 500 գրամ կարտոֆիլն արժե 200 գրամ։ Որքան պետք է վճարել 1 կիլոգրամ կարտոֆելի համար։ Քանի որ 500 գրամը քեսն է, հետեւաբար 1 կիլոգրամի արժեքը գտնելու համար կկատարենք 500 անգամ 2 գործողությունը 2 կիլոգրամ կարտոֆիլի համար ապա մենք գտնանք 1 կիլոգրամի արժեքը հետեւաբար դա կբազմապատկենք 2-ով 2 կիլոգրամի գինը գտնելու համար 400-ը կբազմապատկենք 2-ով 1 կիլոգրամ 500 գրամ կարտոֆիլի համար ինչքան պետք է վճարենք դրա համար մենք կփոર્ցենք 1 կիլոգրամ 500 գրամը վերածել գրամների կստանանք 1500 գրամ ապա 1500-ը կբաժանենք 500-ի կստանանք 3 եւ վերջում 3-ը կբազմապատկենք 200-ով եւ դ կետը 2.5 կիլոգրամ կարտոֆիլի համար դա 2.5 կիլոգրամը կվերածենք գրամների կստանանք 2500 գրամ ապա 2500-ը կբաժանենք 500-ի կստանանք 5 եւ վերջին ցորцоղությամ 5-ը կբազմապատկենք 200-ով վարժություն 421 -ով. Համեմատիջ։ Համեմատելու ենք 350 գրամը եւ 400 գրամը։ Քանի որ ճապման միավորները նույնն են, հետեւաբար նայելու ենք ծվերին։ 400-ը 350-ից մեծ է, հետեւաբար կդնենք փոքրի նշան։ 2 կիլոգրամ 2000 գրամ։ Մենք գիտենք, որ 1 կիլոգրամը 1000 գրամ է։ Հետեւաբար 2 կիլոգրամը կլինի 2000 գրամ։ Կդնենք հավասարման նշան։ 1 կիլոգրամ 300 գրամ եւ 2 կիլոգրամ 100 գրամ։ Մենք ունենք երկու տեսակի ճափման միավորներ։ Նայում ենք առաջին ճափման միավորին՝ կիլոգրամ կիլոգրամների մեջ 2 կիլոգրամը մեծ է 1 կիլոգրամից հետեւաբար կդնենք փոքրնի նշան։ Բ տարբերակը 570 գրամ եւ 499 գրամ։ Ճափման միավորները նույնն են, հետեւաբար նայում ենք թվի մեծությանը։ 570-ը մեծ է, դնում ենք մեծի նշան։ 3 կիլոգրամ եւ 3000 գրամ։ Դա արդյոք հիշում ենք 1 կիլոգրամը 1000 գրամեր։ Հետևաբար 3 կիլոգրամը կլինի 3000 գրամ։ Կդնենք կդ հավասարման նշան։ 3 կիլոգրամ 150 գրամ եւ 3 կիլոգրամ 200 գրամ։ Չափման միավորները նույնն են։ Առաջին կիլոգրամները երկուսնալ 3 կիլոգրամ են։ Նայում ենք գրամների խանակին։ 200-ը 150-ից մեծ է, հետևաբար դնում ենք փոքրի նշան։ Վարժություն 422. Ներկայացրու Կ արքային գումարելիների գումարի տեսքով։ Մենք հիշում ենք, Կ արքային գումարելիները հարյուրավորներ, տասնավորներ եւ միավորներ։ 14-ը հավասար է 10-ին գումարած 4։ 408-ը հավասար է 400-ին գումարած 8։ 748-ը հավասար է 705 գումարած 40 գումարած 8 88-ը հավասար է 85 գումարած 8 754-ը հավասար է 705 գումարած 50 գումարած 4 208-ը հավասար է 200-ին գումարած 8։ Բաժություն 423։ Ասա երեխաների անունները, զանգվածների աճման կարգով։ Եկեք հիշենք, որքան ծանր է i-ը կամ arr-ը, այնքան ներքև է այն կշեռքի վրա։ Նույնը նաև մարդկանց համար է։ Ամենաներքևում այգն է։ Աշոտը այգից թեթև է։ Նշանակում է այգը ամենածանրն այգ է։ Աշոտի եւ հայկի հարաբերություններում աշոտը հայկից ծանր է։ Իսկ Հայկը ծանր է Աննայից։ Նշանակում է, մենք նայելու ենք, թե ովքեր են վերևում գտնվում։ Եթե աճման կարգով դասավորենք, կգրենք այսպես. Աննա, Հայկ, Աշոտ, Այգ։ Վարժություն 424. Թվերը տրոհի դասերի և քարտա։ Թվերը դասերի տրոհելիս աճ կողմից հաշվում ենք, ենք երեքական և ներքևում ալիքներ ենք գծում։ Թվերը քարտում ենք այսպես. 535000 5 202 2202 53550 2002 22608 226800 200002